Շաբաթվա սկզբից եւ հենց սկզբից ներկայացնել ամենագեղեցիկը, որը կարևոր է իմ կարծիքով տվյալպային նաեւ ամենաշատը արական սերի ներկայացուցիչներ համար, իսկ հետո էլ արդեն ամբողջ ազգի համար։ Միշտ գնահատում ենք սպորտաշխարհի կամ երկարվեստի հաղթանակները, մոռանալով, որ ունենք գեղեցկուիներ, որոնք ամեն անգամ ներկայանալով արդ երկիր, բնականաբար նաեւ բարձր են պահում մեր պատիվը հենց այս առումով։ Կարողանում ենք ասել, որ բնականաբար հայ աղջիկները ամենալավն են ամբողջ աշխարհում։ Սիրով ներկացնեմ իմ հյուրերին եւ ասեմ, որ դուք կարող եք միանալ մեր զրույցին 51 60 36 հեռախոսամարով զանգալով, բնականաբար հարցեր համոզվածում շատ կլինեն եւ իհարկե կարող եք շնորհավորել։ Եւ այսպես, համաշխարհային գեղեցկության եւ նորաձևության լիգայի նախագահ, Miss 7 մայրցամաք, Miss եւ Mr. Աշխարհ միջազգային կազմակերպության նախագահ Աշոտ Խաչատրյանն է իմ հյուրը, ինչպես միշտ, որ համոզված եմ համարվում է գեղեցկուների կնքահայրը։ Իմ հյուրն է Top Model Հայաստան 2006 եւ համաշխարհային գեղեցկության եւ նորաձևության լիգայի գլխավոր մրցանակակիր արդեն Մարինա Ավետյանը եւ իհարկե նաեւ այս գեղեցկության մրցույթի գերվեստական ղեկավար եւ մի շարք գեղեցկության մրցույթների հաղթող Մարիկա Թունյանը, բարի օր ձեզ եւ բարի գալուստ։ Նախ առաջնարդ շնորհավորանքներս։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, ես Մարինաներ մի քիչ շատ եմ լսել եւ ես չգիտեի, որ մեր Մարինան է, այսպես ասած։ Եվ ես գիտեմ, բարեմաղթանքներ շատ են եղել, բայց ես տվյալպայն բարեմաղթանք չեմ կարող ասել, ուղղակի կարող եմ ասել հպարտ եմ, որ կարողացել ես յուրովի ներկայացնել եւ համոզված եմ մրցան այնտեղ քո մրցակիցներն են շատ լավ է եղել։ Իհարկե։ Լավ, այդ հարցերը այդ հարցերի պատասխանները կստանանք, շնորհակալ եմ ձեզ, որ դուք այստեղ եք։ Շնորհակալություն ձեզ։ Եվ ինչպես միշտ, ես մի քիչ փորփրեմ ձեզ, որպեսզի նաև հեռուստադիտողներ տեղեկացված լինեն, որտեղ հասկացանք, որ ինչ որ չափով տեղեկացված են, բայց ինֆորմացված չեն։ Ասեմ, որ ունենք էքսկլյուզիվ կադրեր, որ կներկայացնենք ձեզ ընթացքում, բայց սկսենք ամենասկզբից։ Նախ, ես առաջին անգամ լսեցի, երբ որ համաշխարհային գեղեցկության նորաձևության լիգա։ Աշոտ ջան, այս պատասխանը ի՞նչ քեզանից ստանամ։ Այո, քանի որ ես համարում եմ մանկական գեղեցկության եւ նորաձևության մրցույթ փառատոների հեղինակ հիմնադիրը դեռևս 90-ական թվականներից, ունենք համաշխարհային մեծ ճանաչում եւ պատական չէր, որ արդեն 7 տարի առաջ ինձ առաջարկվեց տարբեր միջազգային մրցույթ փառատոներում ներկայացնել մեծահասակներին, թե աղջիկներ, թե տղաներ, եւ պետք է հպարտությամբ ասեմ, որ այս տարի իրոք շատ մեծ էր մեր հաղթանակների թիվը եւ ամենահզոր, ամենա ճանաչվածը մեր Մարինա Ավետյանի հաղթանակն էր, որովհետև Մարինեն 15 միջազգային աշխարհի մրցույթներին է մասնակցել ու միշտ դարձել, ասենք, լավագույն 11, մինիմում գրավել, ասենք, Մարինե Ավետյանը Top Model Հայաստան 2006-ի հաղթանակն է։